Մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Smart Մարզի հերթական Smart դասարանները բացվել են Ստեփանավանում եւ Ալավերդիում։ Կարմիր ժապավենի կտրման արարողությանը ներկա է եղել Մարզի ղեկավարը։ Անահիտ Կարապետյանն է ամփոփել Smart-ի տարածումը Լոռիում։ Smart Մարզում Smart դասասենյակների կահավորման ու կառուցման աշխատանքները շարունակվում են։ Օրեր առաջ Մարզ կենտրոն Վանաձորում կտրվեց թվով 5 Smart դասասենյակի կարմիր ժապավեն։ Smart գաղափարն ամբողջ մարզի համար է։ Նորագույն տեխնոլոգիաներով դասաprocessներն առավել հետաքրքիր ու հասանելի դարձնելու համար ծրագիրն իրականություն է դառնում Pool R Pool։ Ոչ միայն Մարզ կենտրոնում, նաև Մարզ կենտրոնից դուրս։ Դպրոցների տնտեսած միջոցների հաշվին Ստեփանավանում եւս կտրվեցին Smart դասասենյակների կարմիր ժապավենները։ Գաղափարը պետք է համաչափ զարգացում ունենա և մարզի բոլոր համայնքներում։ Եվ ինչպես մենք արդեն իսկ խոստացել էինք, անպայման միջև տարեվեր կունենանք եւս մի քանի smart դասասենյակների ծրագրեր, որը կաշխատենք միջև տարեվեր ճավարտենք։ Այս պայմանությամբ 13-ը ունենք, շատ շուտով այն բոլոր 13 smart դասասենյակները կգործեն եւ արդեն քննարկման փուլում են եւս 5-ից 10 smart դասասենյակների նոր վերանորոգման աշխատանքներ եւ տեխնիկապես վերազինման աշխատանքներ։ Այնպես որ մենք ամեն ինչ անելու ենք, որ մարզի տարբեր տարածքներում ունենանք նմանատիպ դասասենյակներ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետանի պաշտոնատար անձանց ուղեկցությամբ եղավ Ստեփանավանի թիվ 1 եւ 6-րդ դպրոցներում։ Մարզպետը շրջեց դասասենյակներով, ծանոթացավ ստեղծված հնարավորություններին, զրուցեց աշակերտների հետ։ Երեխաների խոսքով ստեղծված միջավայրում ավելի լավ կսերտեն դասերն ու առավել շատ գիտելիքներ կստանան։ Շատ հետաքրքիր է ասում բոլոր դասերը, թե ինֆորմատիկայի, թե եւ մյուս դասերի, որ անում ենք այստեղ, շատ են կարում թե բաց դասեր, թե այլ այս համակարգչի հետ կապված, որ ինչ-որ նյութեր ենք դիտում, շատ հետաքրքիր է անցնում։ Դասասենյակը մեզ կարող է շատ բաներ տալ, թե սովորելու առումով եւ թե գործնականորեն։ Կարող ենք այստեղ ավելի հաճույքով այստեղ կսովորենք, դասերը ավելի հետաքրքիր, ուրախ, գործնականորեն անցկացնենք։ Այս էլեկտրոնային գրատախտական մեզ հնարավորություն կտա ավելի լավ պատկերացնել մեր դասերը։ Առաջին հերթին ոգևորվածությունը հենց երեխաների մոտ է, որովհետև իրենք 21-րդ դարի երեխաներ են եւ դա ոլորտին, ընդհանրապես այս համակարգչից կոչվածին, ինտերնետին, էլեկտրոնային գրատախտակին եւ այլին շատ ավելի ժամանակակից աչքով են նայում, քան մեծերը, որովհետև մեծերի մոտ մի քիչ թերահավատություն կա նաև։ Այս առումով երեխաների ոգևորվածությունը ավելի մեծ է եւ ես համոզված եմ, որ ոգևորվածությունը կփոխանցվի նաև իրենց ընկերներին։ Smart դասասենյակների միջոցով ավելի մեծ հնարավորություն կտրվեն աշակերտներին, կմեծանա նրանց մտահորիզոնը, համոզված են մասնագետները։ Բոլորն էլ գիտեն, երեխաներն իրենք էլ ասում են, որ տեսադասերի միջոցով ավելի հետաքրքիր է լինում, ավելի ըմբռնելի է լինում դասը, հեշտ են հասկանում աշակերտները եւ իհարկե հետաքրքրվածությունը աշակերտների արդեն թե ինֆորմատիկայի, թե մնացած առարկաների նկատմամբ մեծանում է։ Սպասված դասարաններ ու իսկապես երեխաները մեծ հիացմունքով, մեծ ոգևորությամբ, մեծ պատասխանատվությամբ են զբաղվում այս դասասենյակում, նախապատրաստվում են եւ դասերին, եւ իրենց դասերն են անցկացնում։ Ինձ թվում է լավ կլինի, որ դպրոցում այսպիսի դասասենյակներ շատ լինեն, որ բոլոր դասարաններն իրենց ցանկացած դասաժամերը անցկացնեն նման դասասենյակներում։ Մարզի ղեկավարը եղավ նաեւ Ալավերդու թիվ 12 դպրոցում։ Մարզպետանի քաղաքաշինության վարչության վերահսկողությամբ դասասենյակները վերանորոգված ու կահավորված էին։ Վերանորոգման աշխատանքների արդյունքում իրականացվել էր լամինատե հատակների կառուցում, մետաղապլաստե պատուհանների ու երեսապատված մետաղական դռների տեղադրում։ Արվել է նաև ներքին հարդարման աշխատանքներ, ջեռուցման ու օդափոխության համակարգը եւս կառուցվել է։ Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի, մարզպետանի կրթության, մշակութային եւ սպորտի վարչության զարգացման ծրագրերի եւ ելույթյան բաժնի աջակցությամբ եւ մասնագիտական խորհրդատությամբ դասարանները հագեցվել են ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Նախապես իրականացվել է նաև ինֆորմատիկայի ուսուցիչների վերապատրաստում։ Այս ծրագիրը շարունակական է լինելու։
Մեր խնդիրը մարզի բոլոր ինֆորմատիկայի ուսուցիչներին վերապատրաստելն է եւ արդեն իսկ տարվում են աշխատանքներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Վանաձորի ինֆորմատիկայի ուսուցիչների հետ մեկտեղ կվերապատրաստվեն բոլոր մեր ինֆորմատիկայի մասնագետները, ասեմ ավելին, որ ոչ միայն ինֆորմատիկայի մասնագետները, այլ կան ուսուցիչներ, ովքեր ցանկություն են հայտնել այդ վերապատրաստման դասընթացներին մասնակցելու, որը գովելի է եւ ողջունելի։ Արթուր Նալբանդյանը ողջունեց նաև Հայաստանի Մանուկներ հիմնադրամի կողմից մարդ դասասենյակների կառուցումը մարզի մի շարք դպրոցներում։ Տնօրենները, մանկավարժներն ու աշակերտներն իրենց երախտագիտությունը հայտնեցին մարզպետին, նախաձեռնության ու սմարթի գաղափարը կյանքի կոչելուն աջակցելու համար։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Արման Տիտանյան, Մոլորակ, Ստեփանավան, Ալավերդի։ Այսօր նշվում է թանգարանային գիշեր միջոցառումը, որի ընթացքում մարզի 10 թանգարաններ բաց կլինեն մինչև կեսգիշեր։ Բացի հիմնական ցուցադրություններն, այսօր թանգարաններում տեղի են ունեցել տարաբնույթ միջոցառումներ, քննարկումներ, ֆիլմերի ցուցադրություններ։ Վաչե Մադինյանն անդրադարձել է դրանցից մի քանիսին։ Ամբողջ աշխարհը մայիսի 29-ին նշում է թանգարանային գիշեր ամենամյա փառատոնը։ Մշակութային միջոցառման ընթացքում թանգարաններն ու մշակութային հաստատությունները համագործակցելով բաց են մնում մինչև ուշ գիշեր իրենց նոր պոտենցիալ այցելուներին ներկայանալու համար։ Ամբողջ գիշեր տեղի ունեցող ցուցադրությունները սկսվել են մի քանի քաղաքներից։ Առաջին երկար թանգարանային գիշերը տեղի է ունեցել Բեռլինում 1997 թվականին, որին մասնակցել են տասնյակ հաստատություններ ներկայացնելով բազմաթիվ ցուցահանդեսներ։ Այնուհետև մասնակից քաղաքների թիվը անցել է 1000-ը։ Հայաստանը թանգարանային գիշեր միջոցառմանը մասնակցում է արդեն 13-րդ անգամ։ Այս տարի թանգարանային գիշեր միջոցառումը անց է կացվում ցավոտ պատմություններ դժվար պատմելի թանգարաններում խորագրով։ Նորի Փամբակ երկրագիտական թանգարանը եւս մասնակցում է թանգարանային գիշեր ամենամյա միջոցառմանը, յուրաքանչյուր տարի իր այցելուներին ներկայանում պարբերաբար թարմացվող ցուցանմուշներով։ Այս տարի թանգարանում ներկայացված են Արևմտյան Հայաստանի խոշորագույն քաղաքների պատմությունները, որոնք ցուցադրվելու են ֆիլմի միջոցով։ Ներկայացված են նաեւ Վանեցի հարցատագործ Մկրտիչ Ղազարյանի ձեռքի աշխատանքները։ Հիմնական մեր ցուցադրությունը դա բրոնզե դարյան մշակույթն է, նոր իրերի շարք է ներկայացվում։ Մեր թվարկությունից առաջ 4-ից 3-րդ հազարամյակներ։ Ներկայացնում ենք հաջորդ, ներկայացնում ենք, դուք տեսնում եք, սովորական լորեցու կենցաղ հագուստներն են, տղամարդու և կանացի հագուստները իրենց ինքնատիպությամբ, կենցաղին համապատասխան բոլոր իրերը, և առաջին անգամ թանգարանում պետք է ցուցադրվի 200 տարվա պատմություն ունեցող դրամական շարք։ Սկսած ցարական կառավարությունից մինչև սովետական տարիներ, մի փոքրիկ խոսվի դրամների մասին։ Տարվա ընթացքում երկրագիտական թանգարանը այցելուների պակաս չի ունենում, նշում է թանգարանի տնօրենը։ Խոսելով ցուցադրությունների մասին, նա Իռա Ռաքելյանը նշեց, որ 35,000-ից ավելի ցուցանմուշներից հիմնականում ցուցադրությանը ներկայացված է միայն 300-ը, որոնք ներկայացնում են լոռվա աշխարհի պատմական անցյալը, բրոնզե դարաշրջանից մինչև միջնադար և սովետական միության կործանումը։ Ես նաև ապահովում եմ դպրոց-թանգարան կարևորագույն կապը, քանի որ երեխայի ինքնադաստիրակման հարցում մշակույթը շատ կարևոր դեր ունի։ Անցած տարի 2000-ից ավելին էր, 2003 այցելու է մեզ մոտ գրանցված այցելու, բայց թանգարանը նաև կազմակերպում է ակցիայի օրեր, բոլոր ՀԿ-ների հետ մենք աշխատում ենք անվճար և հաճախ ունենում ենք, գալիս են տարբեր ծրագրերով, ներկայանում են, նախապես պայմանավորվում են, այցելուների պակաս իսկապես չենք ունենում։ Շատերը հետաքրքրվում են թե զանգով, թե ուղակի տեսնելով, հետաքրքրվում են, իմանում են, որ ողջ օրը պիտի բաց լինի։ Թանգարանում ներկայացված են նաև լոռվա վարպետների ստեղծած ձեռագործները, կարպետներն ու գորգերը, արծաթյա գոտիներն ու զարդերը, զենքերի տեսակները։ Լորեցի արձակագիր Ստեփան Զորյանի տուն թանգարանը նույնպես մասնակցում է թանգարանային գիշեր միջոցառմանը։ Այստեղ պարբերաբար անց են կացվում տարաբնույթ միջոցառումներ։ Թանգարանային գիշերակցիայի շրջանակներում էլ բացի մեծ արձակագրի կյանքն ու ստեղծագործությունը ներկայացնող ցուցանմուշներից անցկացվեցին կինոդիտումներ, դասախոսություններ և քննարկումներ։ Ցավոտ պատմություններ դժվար պատմելին թանգարաններում, այդ խորագիրն է գրում, և գուցե դա շատ շատերի ոչինչ չասի, բայց ամեն մեկս գիտենք
փոցելի կողմը թանգարանի, գիտենք այն պատմությունները, որը թանգարան իրեն ներսում է, խորախորուրդ պահում, դրանք արխիվային նյութեր են, որոնց հետ գործ են ունենում աշխատակազմը, բայց եւ արդեն ցուցադրության ժամանակ փորձում են ամեն անգամ մի նոր բան ներկայացնել։ Բավականին մեծ արխիվներ, արխիվ ձեռք բերեցինք մեկ այս տարիների ընթացքում։ Ստեփան Զորյանի տուն-թանգարանը գործում է 1990 թվականից։ Տունը արձակագրի համար ծառայել է որպես ամառանոց։ Թանգարանի արխիվում պահպանվում են Զորյանի ձեռագրերն ու ընտանեկան լուսանկարները։ Տուն-թանգարանը համարվում է Վանաձորի գործում գրական մշակութային օջախներից մեկը։ Պաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։Աշխարհի քարակի մրցանակակիր, Եվրոպայի երկակի չեմպիոն Վանաձորցի սամբո ամշամարտիկ Տիգրան Կիրակոսյանը Բելարուսի Մինսկ քաղաքում անցկացվող Եվրոպայի հերթական առաջնության եզրափակիչ փուլում հաղթելով ադրբեջանցի մարզիկին նվաճել է չեմպիոնության հերթական կոչումը։ Իմ գործընկերն է մանրամասնում։ Վանաձորցի սամբո մշամարտիկ Տիգրան Կիրակոսյանը Բելարուսի մայրաքաղաք Մինսկում անցկացվող սամբոյի Եվրոպայի առաջնությունում դարձավ չեմպիոն։ Մայիսի 19-ից 22-ը Մինսկում անցկացվում է սամբոյի Եվրոպայի տղամարդկանց, կանանց և մարտական սամբոյի առաջնություն։ Մրցումներին մասնակցում են 29 պետության ավելի քան 300 մարզիկ։ Հայաստանի պատվիրակության կազմում ընդգրկված է 18 մարզիկ, որոնցից 3-ը Վանաձորից։ Մրցաշարի առաջին օրը մրցակողք դուրս եկան 57 կիլոգրամ քաշային կարգում Հարություն Սարգսյանը, ով նվաճեց բրոնզե մեդալ, և 52 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Կիրակոսյանը։ Վերջինս եզրափակչում չեմպիոնի կոչման համար պայքարում է ադրբեջանցի մարզիկի դեմ։ Պայքարի արդյունքում 5-0 հաշվով Վանաձորցի սամբո մշամարտիկ Տիգրան Կիրակոսյանը դարձավ Եվրոպայի չեմպիոն։ Ну получается для азербайджанца ещё хорошо, что недосрочно. Таким образом Тигран и Киракосян Տիգրանը սամբո մարզաձևով զբաղվում է 11 տարի, հասցրել է դառնալ աշխարհի առաջնության քարակի մրցանակակիր նվաճելով 1 արծաթ և 3 բրոնզե մեդալ, Եվրոպայի արդեն երրակի չեմպիոն և հնգակի մրցանակակիր է։ Պաշամատինյան, Մոլորակ։ Կրկին մարզական անցուդարձից Վանաձորում կայացել է պատանիների շախմատի առաջնություն, որին մասնակցել են ընտրական փուլն անցած լավագույն 100 պատանի շախմատիստ շախմատիստուհիները։ Նրանց թվում կան Հայաստանի, Եվրոպայի և աշխարհի չեմպիոններ, ոմանք էլ պատրաստվում են հերթական մրցաշարերին։ Շախմատը զարգացնում է մարդու ուղեղի երկու կիսագունդը, բարձրացնում ինտելեկտը, բարելավում հիշողությունը, զարգացնում ստեղծագործական միտքը, կենտրոնացումը, բարդ խնդիրներ լուծելու կարողությունը և քննադատական մտածողությունը։ Ուղեղի խաղը որպես մարզաձև մեզանում վաղուց մեծ տարածում ունի։ Վանաձորցի շախմատիստները մեկ անգամ չէ, որ հիացրել են իրենց հմուտ ու արհեստավարժ խաղով։ Պատանի շախմատիստները առիթ ունեցան հերթական անգամ իրենց մտքի ուժը չափելու քաղաքային առաջնության ընթացքում։ Մասնակցում են հիմնականի Վանաձորի պատանները և աղջիկները։ Մենք անցենք ասնեմ նաև լորու մարզի առաջնությունը և ունենք աշխարհի և Եվրոպայի առաջնության մասնակիցներ և սա էլ ևս մեկ անգամ մասնակցում է շախմատը մեր քաղաքում, որը որ բավականին բարձր մակարդակի վրա է գտնվում։ Ընտրական փուլերով անցելու քաղաքային առաջնությանը մասնակցում էր Վանաձորցի մոտ 100 լավագույն պատանի շախմատիստ շախմատիստուհի։ Մարզադպրոցի տնօրենի խոսքով թե տղաների և թե աղջիկների շրջանում լավ մարզիկներ կան։ Արհեստավարժ մարզիչների շնորհիվ նրանց տաղանդն ի հայտ է գալիս վաղ տարիքում ու աշխատանք է տարվում դրա աճի ուղղությամբ։ Այն մասնակիցները, ովքեր զբաղեցնում են առաջի կամ երկրորդ տեղ հանրապետության առաջնությունում, առանց որևիցե խոչընդոտի մասնակցում են Եվրոպայի և աշխարհի առաջնությանը։ Մեկ այլ բանա, ասենք դրանից հետ ընկած տեղերը, դա արդեն իրանք պիտի հոգան այդ ծախսերը։ Հետաքրքիր խաղ, բուրըն պայքար ու մրցակցին առաջինը մատ հայտարարելու ձգտում։
Այս ամենը հաղթահարեցին ու լավագույն երյակը համալրեցին աղջիկներից Սրփուհի Սարգսյանը, Հասմիկ Քոչինյանն ու Իննիձինը միավորով առաջին հորիզոնականը զբաղեցրած Քրիստինե Սմբատյանը, տղաներից Վահե Սմբատյանը, Սարգիս Սարգսյանն, իսկ առաջին տեղը Դավիթ Գասպարյանը։ Անձամբ քաղաքապետ պարոն Ասլանյանն ամենից դուրս ողջունել է շնորհելու գրաշովա եւ մասնակիցներին եւ մասնակակիցներին եւ հաղթողներին։ Ցանկանակ հետագա հաջողություններ մեր շախմատիստներին, մեր քաղաքի լավագույն ավանդույթները, որպեսզի միշտ բարձր պահած լինենք շախմատի ասպարեզում, հուսով եմ, որ ծնվելու են նոր Արոնյաններ մեր շախմատի դպրոցից, նոր Սամվել Սահակյաններ, այնպես որ միշտ եղեք լավ մարզավիճակում, ցանկանում եմ, ուզում եմ, որ միշտ ուշադիր լինեք, պարտաճանաչ լինեք, թե շախմատում, թե ձեր ուսման մեջ։ Դավիթը 10 տարեկան է, ասում է չեմպիոն եղբայրն է սովորեցրել շախմատի առաջին քայլերը։ Երեկոյից սկսել եմ խաղալ, 5 տարեկանից գնացել եմ շախմատի։ Դավիթը Հայաստանի առաջնության արծաթե մեդալագիր է, մասնակցել է նաև աշխարհի առաջնության 157 մասնակիցների շրջանում գրավել է 53-րդ տեղը, վերադարձել է լավ տպավորություններով ու փորձ ձեռք բերած։ Շատ լավ, լավ փորձ է, ես սիրում եմ շախմատը, շախմատի մեջ սիրում եմ տրամաբանել, մտածել։ Հակառակորդի քայլերը հեշտ է զգուշակում։ Այո։ Այս տարի աշնանը 10-ամյա շախմատիստը մեկնելու է Ռումինիա, Եվրոպայի առաջնությանը մասնակցելու այս անգամ բարձր նվաճումների հետևից։ Ես Հասմիկ Քոչինյանն եմ, 11 տարեկան, հայտնի շախմատիստուհի։ Մյուս զրուցակիցս 11-ամյա հայտնի շախմատիստուհի Հասմիկ Քոչինյանն է, հպարտությամբ է խոսում աշխարհի, Եվրոպայի, Հայաստանի ու Վանաձորի առաջնություններում իր գրանցած հաջողությունների մասին, նշում, որ շախմատը սիրում է ամբողջապես ու ամենից շատ։ Ինձ համար շախմատը ունի մեծ դեր, քանի որ ես պարտեմ, որ ես ներկայացնում եմ իմ երկիրը Եվրոպայում, այնտեղ գրավել եմ նաև 5-րդ տեղը, որի համար շատ ուրախ եմ։ Ես սովորել եմ շախմատ իմ պապիկից, ում շատ շնորհակալ եմ, իսկ հետո սովորել եմ իմ մարդիչից։ Ինչպես եւ Դավիթը, Հասմիկն ապագայում իրեն տեսնում է շախմատի չեմպիոնի կոչումով, դե իսկ ճանաչում արդեն ունի։ Ես ունեմ մեծ նպատակներ շախմատում, ցանկանում եմ դառնալ շախմատիստուհի, ով ում կճանաչեմ բոլորը, չնայած հիմա էլ ճանաչում եմ, բայց ցանկանում եմ դառնալ աշխարհի չեմպիոն։ Ամփոփելով շախմատի թեման, չենք կարող անմասն մնալ նաև դպրոցական ծրագրում ներդրված շախմատ առարկայի կարևորությանն ու բարդությանը, ինչով է ուսումնական առարկան տարբերվում մարզադպրոցի պարապմունքներից։ Մեր հարգարժան ծնողները կարծում են, որ մենք դպրոցներում շախմատի չեմպիոններ ենք պատրաստում, ոչ, ամենևին դա այդպես չէ։ Դպրոցի ծրագիրը լրիվ այլ է, եւ այնտեղ մեր դպրոցական աշակերտները, դպրոցականները հիմնականում սովորում են շախմատի տված դրական արդյունքներ, այսինքն ազնվություն, արդար պայքար, կամքի ուժ, հաղթանակի ձգտում, այս բոլոր տվյալներն են շախմատը իր մեջ ընդգրկումա, դրա համար ենք մցրել եւ ամենևին էլ ասենք չենք սարքում չեմպիոններ, իսկ այն երեխաները, որոնք ցանկանում են հետագա շարունակել, նրանք հաճախում են շախմատի մանկապատանեկան մարզադպրոց իրանց որակավորումը բարձրացնելու համար, այլ հա եւ բավականին բարձր գնահատականի են արժանացել, կարծում եմ շատ շուտով եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ մյուս երկրներում այս ընթացքը կգնա։ Հելմինե Յավրյան, Հարություն Գեզալյան, Մոլորակ։ Մարզային իշխանապետն այսպեսին էր, հաջորդիվ ցանոթացեք նաեւ եղանակային կանխատեսումներին Նեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես դες հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադեն ստոմատոլոգիական կլինիկան եւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 21-ին 23-ից 24-ը ժամանակ առ ժամանակ շրջաններից գալի մասում, 22-ին 25-ին երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանը մայիսի 21-ին, գնվազի 2-ից 3 աստիճանով, այնուհետև ապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 6, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, այստեղ կանխատեսվում է անձրև ու ամպրոպ, հալավերդիում գիշերը սպասվում է 10 աստիճան տաքություն։
Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգնացի 16 աստիճան տակ։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 17 աստիճան տակություն, կդիտվի քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 17 աստիճան տակություն, այստեղ ևս սպասվում են տեղումներ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 11 աստիճան տակություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 20 աստիճան տակ։ Վանաձորում ևս տեղումներ կդիտվեն։ Երևանում մայիսի 21-ին 23-ից 24-ը ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, 22-ի 25-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 24 աստիճան տակություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։